Հաճախորդը եկավ, ես մի հատ Աստված իմ։ Ոնց հասկացա, դուք իրա ու իրա մամայի նոր ընկերուհին եք, հա։ Դե ստեղ զալն էր, ստեղ ձեր սենյակը կարա լինի, ստեղ երեխուն ա, ստեղ էլ եթե հանկարծ մեր հարգարժանի մաման գա, ստեղ հանգիստ կարաք մի հատ ինչ որ գորգա բանա գցեք, թող վրեն ինքը կհարմարվի։ Դե շենքը գտնվում է ստեղ Դրո Սևակ խաչմերուկին, հանգիստ տեղի շենքը շատ-շատ ապահով է, ամեն մեկը չի կարա մտնի, так что երկուսով կարաք ազատ լինեք, ամեն մեկին, մարդամեկին ոնց որ կարաք հանգիստ կոդ բան չասեք, տենց շենքով ասես չի կարա մտնի։ Մի քանի հատ բնական ա մնացել շենքում, Սիլվեր Ռեան ա զբաղվում վաճառքով, կայֆոտ պայման էլ ունենք, 3 տարով տարաժամկետով կարաք ոնց որ վերցնեք, էլ էս բանկեր մանկերը չընկնեք։ 3 տարում սիրուն փակվեք, էսի փող ունի, պրոստը մոր մոտ ա։ Մոր մոտ ա, վերցրա, կանխավճարա բան ա, մի խոսքով վճարումներ արեք։ Մորիցդ կվերցնես։ Կյանքս քո բախտից ա, այս տարի էս շենքը հանձնում են, շուտ կպրծնես այդ անտեր տնից, կելնես կգաս քո համար ստեղ հանգիստ կապրես։ Եղավ էս տարի գաք։